Գյումրիի ավտոկայանին հարող տնակային թաղամասում ժամանակը կարծես կանգ է առել։ Այստեղ փողոցների փոխարեն քանդված ու ցեխոտ հողաշերտեր են, իսկ բնակիչների առօրյան ուղեկցվում է կոմունալ ու կենցաղային բազում չլուծված հարցերով։ Տասնամյակներ շարունակ անտեսված այս թաղամասում շրջայց կատարեցին Գյումրու քաղաքապետին փոխարինող Ավետիս Առաքելյանը, տեղակալ Գագիկ Մանուկյանն ու համապատասխան բաժինների պատասխանատուները։ Այս հոսանքը սա քաղաք հասկավելով կուկա ստոլբեկի վրա դրած է, իսկ էսի նայել է վիճակը ծանրը կդան տալ մի հատ քամիկ էլի քրի թափիկ է Ինձ թվում է ամենից ցանցն է Բնակիչների համար թիվ 1 խնդիրն անվտանգությունն է։ Նրանք բարձրացրին հոսանքալարերի վթարային վիճակի հարցը։ Մի փոքր քամու դեպքում լարերը կտրվում են վտանգ ստեղծելով թաղամասի համար։ Բարձրացվեց նաև չորացած ու վտանգավոր ծառերի էտման ու հեռացման հարցը։ Այստեղ դենդրոլոգի եզրակացությունից հետո կսկսվեն մաքրման աշխատանքները։ Ընտանուր նայենք էդի տակ։ Թաղամասի բնակիչներից մեկը սեփական միջոցներով փորձում էր նորոգել կոյուղագիծը։ Նրա խոսքով տարիներ շարունակ դիտահորերը լցված են եղել կեղտաջրերով, սակայն խնդրին այդպես էլ լուծում չի տրվել։ Տեղում ծանոթանալով իրավիճակին քաղաքապետին փոխարինող նա միջապես առաջարկեց քաղաքապետարանի տեխնիկական աջակցությունը։ Օգնության ձեռք մեկնվեց նաև մի ընտանիքի, ում տունն ամիսներ առաջ հրդեհվել էր։ Նրանց կտրամադրվի անհրաժեշտ շինանյութ մետաղեթի թեղներ տանիքը վերականգնելու համար։ Շրջայցի ընթացքում բնակիչները բարձրացրին նաև ջրատարների մաշվածության եւ անմխիթար վիճակի հարցը։ Ամեն տարի էս է վիճակ էլի։ Բարև ձեզ։ Միշտ ինչ եմ հասկանում։ Դրակի շեշ, ջրերը դրակի միշտ բուկա։ Սաղ կյանքը էս էլի մնաց։ Հայր ուր դեսնից կանցնի։ Հա։ Թաղամասի փողոցներից մեկում նաև գիշերային լուսավորության բացակայության հարցը բարձրացվեց։ Ի պատասխան բնակիչների դիմումի Ավետիս Առաքելյանը տեղում հանձնարարեց բնակկոմունալ բաժնի պետին սեղմ ժամկետներում զբաղվել խնդրի կարգավորմամբ եւ ապահովել տարածքի լուսավորությունը։ Քաղաքային իշխանության ներկայացուցիչներն այցելեցին նաև տնակային պայմաններում բնակվող բազմազավակ մի ընտանիքի։ Ծանոթանալով նրանց կենցաղային վիճակին քաղաքապետարանի պատասխանատուները հորդորեցին բնակչուհուն սեղմ ժամկետներում ներկայացնել անհրաժեշտ փաստաթղթերը սոցիալական բնակարանաշինության ծրագրում ընդգրկվելու եւ բնակարանային խնդիրն առաջնահերթ կարգով լուծելու համար։ Երրորդը ծնվավ, սեփաշուրն թղթերը բերեք, օշտակերենք։ Ձեզ սոցիալական բնակարանի համար չեն ընդգրկել։ Եվ չառաջոն է ծեր մոդները առաքելաճան։ Կոնը չափագրային գործը չմնայք սեփականաշինություն։ Հա, չափագրումը հարց չկա, բայց սոցիալական բնակարանաշինությունը դերտան նայենք փորձենք դրա մեջ ընդգրկենք այս ծրագրերը։ Տասված որ այդ բնակարանաշինությունը մի ոչ շուտ սկսվի եւ այս մարկանց այս աղետալի վիճակի, որ 37 տարի եւ ավելի դոմիկների մեջ են, տնագների մեջ են, դրանից այսպես ասենք ազատագրենք փրկենք այդ մարկանց։ Պատասխանատուների գնահատմամբ թաղամասն այսօր գտնվում է լիովին անտեսված վիճակում։ Տարածքն անհապաղ մաքրման եւ բարեկարգման կարիք ունի։ Եվ այդ նպատակով քաղաքապետարանն արդեն իսկ մշակել է զարգացման ծրագիր, ուղղված մոռացված այս թաղամասի ենթակառուցվածքների վերականգնմանն ու արդիականացմանը։ Ներկայումս մշակման փուլում է Գյումրի քաղաքի նոր գլխավոր հատակագիծը, որով նախատեսվում է վերանայել նաեւ տվյալ տարածքի գոտիավորումը։ Սա հնարավորություն կտա իրավական հիմքեր ստեղծել համապատասխան կառուցապատման եւ համալիր բարեկարգման ծրագրեր իրականացնելու համար։ Գոտիավորումները փոխենք, որը սեփականաշնորհման ենթակա է, սեփականաշնորհենք, որը քանդման ենթակա է, քանդենք ու սկսենք արդեն այս տարածքների բարեկարգումը։ Փողոցը չկա, էլ թողային ծածկույթները խայդարակ վիճակում է գտնվում, փորձենք շիբինով եւ տեխնիկայով սկսենք հարթեցնելը, բերել կոները անցանելի վիճակներում։ Մենք կեմպլանի մշակման մեջ ընդգրկել ենք, այսինքն փողոցաշինության հատվածներով ամբողջը բաժանված եւ եթե չեմ սխալվում, կոդիավորման փոփոխություն է կա, այդ էլ ընդանուր փոփոխվենք, որ բնակարանաշինությանը հարմար եւ քաղաքի այդ կառուցապատման հետ զուգահեռ ամբողջը կատարենք, որովհետև կան մարդիկ, ովքեր սեփականություններ ունեն այստեղ արդեն նախկինից մարդիկ էլ կան, որ հողակդորներ կուզեին, ես ասել դիմում գրեք, փորձեք տեսնենք, ըստ երևույթին շատ ու շատ մարդիկ արդեն ցանկություն կհայտնեն այս ազատ տարածքները, որոնք նախկինում ազատվել է տնագներից, վերցնեն եւ կառուցապատման տակ օգտագործեն։ Վերջին այցելությունը 11 թվականի
աշունն էր քաղաքապետի հետ Վարդան Ուգասյանի հետ այցելել ենք այդ տարածաշրջան։ Դրանից հետո ոչ մի քաղաքային իշխանություն մինչև այսօր այստեղ մուտք չի կորձել։ Իրավիճակը ոնց կա այդպես էլ ավելի վատարացած է, լուսավորության խնդիր կա, ճանապարհների խնդիր կա, մարդկանց թողել են անդերության մեջ իրենց կմաջույքին, ինչ ուզում եք արեք, բայց այսպես չի կարելի։ Խնդիր է առաջ քաշված այս տարածքները մաքրել։ Քաղաքում նման անմխիթար տարածքներ շատ կան։ Պետք է հոգ տանել մեր յուրաքանչյուր բնակչի համար։ 15 տարվա դադարից հետո ավտոկայանի տնակային ավանում առաջին անգամ զգացվեց քաղաքային իշխանության ուշադրությունը։ Թեև խնդիրները շատ են, բայց տրված խոստումներն ու առաջին գործնական քայլերը բնակիչների մեջ հույս են արթնացրել, որ իրենք այլևս միայնակ չեն իրենց հոգսերի հետ։